Հարգելի ներկայգործ ընկերներ, հարգելի արդարադատության նախարարություն, այս ամբյոնից բարձրացված յուրաքանչյուր խնդիր ես կարծում եմ, որ պիտի դառնա քննարկման առարկա։ Բայց եթե մենք շատ ենք խոսում եւ արդյունք չենք տեսնում, ուրեմն դա չի դառնում քննարկման առարկա։ Բայց քանի որ նաեւ մենք հետևողական ենք, ուրեմն պետք է նորից բարձրացնենք այդ խնդիրը, որի մասին շատ են խոսել գործընկերներս ու հիմա կխոսեմ նաեւ ես։ Մարտի 16-ից արդարադատության նախարարության քրեակատաղական հիմնարկներում արգելեցին հանձնուկները եւ ծանրոցները պայմանավորված արտակարգ դրության հետ կապված։ Մենք գիտենք, որ կա 12 քրեակատաղական հիմնարկ, որից միայն 2-ում են սնունդը ապահովում մասնավոր կազմակերպությունները։ Մնացած հիմնարկներում կա խնդիր սնունդի հետ կապված, եւ այդ խնդիրը միջև այսօր լուծվել է հանձնուկների միջոցով։ Այն պահից սկսած, երբ արգելվել է հանձնուկները, կալանավորները կանգնել են խնդրի առջև։ Հասկանալի է նաեւ տրամաբանական է, որ արտակարգ դրության հետ կապված տեսակցությունների արգելանքը եւ հանձնուկների արգելանքը կարող է լինել ողջամիտ։ Բայց մենք այս ընթացքում հասկացանք, որ դա այնքան էլ ողջամիտ չէ, որովհետև եթե օրինակ արգելում են կալանավորի հարազատի բերած տուփով քաղցրավենիքը, բայց այդ նույն տուփով քաղցրավենիքը կարող է գնել, չգիտեմ, քրեակատաղական հիմնարկի հարևանությամբ գտնվող խանութից, սա արդեն ողջամիտ չէ, եւ այստեղ մենք ունենք խնդիր, որի մասին բազմիցս խոսում ենք։ Հիմա ես ուզում եմ ընթերցել հատուկ նախարարի համար մի նամակ։ Ամսից ավելի է սուխարի ենք ուտում, կարանք բանել չուտենք, բայց խի էլի, բայց որ հաշվե համարով իրանց լարյոկից առևտուրանես, լավ էլ ամեն ինչ կբերեն։ Հիմա ոնց հասկանանք, փաստորեն մեր մամաների սարքածից կամ պակետով մարկետից առածից կվարակվենք, իսկ տատիկների սարքածից ու լարյոկից առածից չենք վարակվի։ Գիտեք ինչ, ինձ մոտ տպավորությունը, որ արդարադատության նախարարը խթանում է քրեակատաղական հիմնարկների հարևանությամբ գտնվող խանութների առևտուրը։ Եթե դա այդպես չէ, ուրեմն պետք է վերանայեք այդ արգելանքը եւ հանհանեք հանձնուկներ ընդունելու արգելանքը։ Եւ հատկապես այն դեպքում, երբ օրինակ ՄԱԿ-ի խոշտանգումների կանխարգելման ենթակոմիտեն ասում է, որ այո, արտակարգ դրության պայմաններում պիտի տալ հնարավորություն հարազատներին, ընտանիքի անդամներին, կալանավորներին տալ սնունդ, անհրաժեշտ պարագաներ, հնարավոր պաշտպանության միջոցները հաշվի առնելով։ Գոնե այս հայտարարությունից հետո ես կարծում եմ, որ արդարադատության նախարարությունից որևէ մեկը կորոշի, որ պիտի արձագանքի այս խնդրին։ Տարոն Սիմոնյան,